Bak Aytay Markus'u yerde bak da seslerden doğru söyle. Nasıl atlatan için? Şarkı. Tamam Gustav. İşte. Karak bir şey. Ayo karak mege, kıtasyatskar. Բան նախնային վերթպայց ընթացքում դեպք է պատարն է տեղի չն ունեցել, վարդը շարժում է ասկորվա կարկրոցակի։ Չախապակիների ապաժանը պարոն ապարի ասկրտեն մի ապաստաների չախապակիների։ Հավտանուսա ինտը։ Ա Nasıl plan et? Amin işte. Hasta? Düştü et biz.